Եվ այսպես, ինչպես տեղեկանում ենք, Բելգիայի դաշտային խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովն ընդունել է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ բանաձև։ Դրանում ասվում է, որ նոյեմբերի 9-ի զինադադարը չի լուծում տարածաշրջանում առկա լուրջ խնդիրները։ Բանաձևի նախագծում դատապարտվում է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիան։ Կոչ է արվում դուրս բերել ադրբեջանական ուժերը Լեռնային Ղարաբաղից և վերադառնալ ԵԱՀԿ Միսկի խմբի շրջանակներում կարգավիճակի շուրջ բանակցություններին։ Նշվում է Լեռնային Ղարաբաղում միջազգային այլ դերակատարների ներկայության անհրաժեշտությունը, մասնավորապես խաղաղության պահպանմանն ու պատերազմական հանցագործությունների բացահայտմանը նպաստելու նպատակով։ Բանաձևը դեռ քվեարկվելու է Բելգիայի խորհրդարանում, դրանով արձանագրվում է Ղարաբաղի օկուպացիան պատերազմական հանցագործությունների ու միջազգային իրավունքի խախտման միջոցով։ Ըստ էության կասկածի տակ է դրվում հրադադարի մասին եռակող համաձայնությունը։ Բանաձևը շեշտադրումների առումով որոշակիորեն զիջում է Ֆրանսիայի Սենատում ընդունված բանաձևին, սակայն դրանում ամրագրված են կարևորագույն հանգամանքները։ Հետաքրքիր է, որ Ֆրանսիայի Սենատում ընդունված բանաձևը Բաքվում ու Անկարայում չունեցավ նույնքան բացասական արձագանք, որքան Մոսկվայում, թեև Ռուսաստանի անունն այդ տեքստում չի նշվում։ Նույնը կլինի նաև Բելգիայի պարագայում, եթե խորհրդարանն ընդունի այս բանաձևը։ Հիշելով Կուժի ու Կուլայի հայտնի ասույթը, Մոսկվայի արձագանքը հասկանալի է, որպես Մինսկի խմբի անդամ այն գործել է սեպարատ Բաքու Անկարա եռակողմ ձևաչափով, որն ուղված է հայկական իրավունքների չեզոքացմանը։ Մոսկվան որպես եռակողմ հայտարարության հեղինակ ու իրագործման երաշխավոր պատասխանատվություն է կրում այս իրավիճակի համար։ Բացի այդ, օրինակ Սենատի 1994 թվականի սահմաններին վերադառնալու անհրաժեշտության դրույթը դաժան հիշեցում է Մոսկվային իր գծած ներկայիս սահմանների ֆոնին, ինչ գործնական ազդեցություն կունենա այդ բանաձևը։ Առավելևս Երևանի սուբյեկտության ներկայիս իրավիճակում, երբ քաղաքական դաստն իր հիմնական դերակատարներով հավատարմություն է հայտնել եռակողմ հայտարարությանը, այդ բանաձևը սակայն առնվազն կախվելու են Մոսկվա-Բաքու-Անկարա եռյակի վրա, որպես ունիվերսալ լծակ։ Բաքվի պարագային դա առավել ևս զգալի է լինելու, քանի որ վերաբերվում է անմիջապես այդ պետության միջազգային լեգիտիմությանը, որն առանց այդ էլ խիստ խոցելի էր և պահվում էր Մոսկվայի ջանքերի ու հայկական քաղաքական դասի անհամարժեքության արդյունքում։ Խնդրում ենք, բաց մի թողեք այն աղմկա հարույս տեղեկությունները, որը կհաղորդենք հաջորդ թիվ, պինդ եղեք։ Ադրբեջանը սկսում է տնտեսական պատերազմի նոր փուլ։ Ադրբեջանը հայտարարել է, թե Ղարաբաղում պատրաստվում է կառուցել տեխնոլոգիական պարկեր, կենտրոններ, ինչի առնչությամբ արդեն համաձայնագիր են ստորագրել թուրքական GOSP տեխնոպարկի հետ։ Ղարաբաղ, ասելով խոսք նստերևույթին, այն տարածքների մասին է, որ պատերազմի ընթացքում Արցախում օկուպացրել է Բաքուն։ Ալիևը պատերազմի դադարից անմիջապես հետո հայտարարում է քաղաքացիական, տնտեսական, տրանսպորտային ենթակառուցվածքների ինտենսիվ նախագծերի և շինարարության մասին, թե այդ հայտարարությունների որ մասն է քարոշչություն, իսկ որը իրագործվելիք քաղաքականություն, բարդ է ասել։ Ալիևի ներքին և արտաքին քաղաքական խնդիրները պատերազմով չեն ավարտվել, դրանք ստացել են պարզապես այլ բնույթ։ Միևնույն ժամանակ իրավիճակը հակասական է հայկական կողմի համար։ Մի կողմից կան իրավաքաղաքական խնդիրներ, կապված այդ օկուպացված տարածքների, մասնավորապես Հադրութի, Շուշիի տեղահանվածների վերադարձի, հայկական բնակչության սեփականության հետ։ Մյուս կողմից, եթե Ադրբեջանը աշխույժ լինի քաղաքացիական ենթակառուցվածքների ձևավորման հարցում, դա իհարկե իր հերթին կարող է լինել իրավիճակի լարվածության որոշակի լիցքաթափման դրվագ և կայունության երաշխիք հետագա հեռանկարի համար։ Մյուս կողմից ակնառու է, որ Ադրբեջանն այդ ամենը դիտարկում է արդեն տնտեսական պատերազմի համատեքստում, և այդ իմաստով Արցախյան լայնամասշտաբ երկրորդ պատերազմից հետո Բաքուն ձեռնամուխ է լինում փաստորեն տնտեսական երկրորդ պատերազմին, առաջինի դեպքում պարտված լինելով ռազմադաշտում խաղաղության տնտեսական պատերազմում Բաքուն փաստորեն հաղթեց, դնելով այդ հաղթանակը իր փաստորեն ապագա ռազմական հաղթանակի հիմքում։ Այդ հաղթանակից հետո Ադրբեջանը փաստորեն Հայաստանին ներառյալ Արցախը թելադրում է տնտեսական երկրորդ պատերազմը։ Ավելորդ է թերևս ասել, թե ինչ է սպասելու մի քանի տասնամյակ անց, եթե Հայաստանը և Արցախը տանուլ տան տնտեսական երկրորդ այս պատերազմը։ Իհարկե, վերջին հաշվով
Հրավորակարգում է նաև Ադրբեջան պետության հարցը աշխարհաքաղաքական վերաձևավորումների հեռանկարի համատեքստում, սակայն դա արդեն մի հարց է, որ մեզանից կախված չէ։ Հետևաբար մենք ունենք թեժ պատերազմից հետո մեզ պարտադրվող տնտեսական նոր պատերազմին դիմագրավելու խնդիր։ Առայժմ, սակայն, Հայաստանում նշույլն իսկ չի երևում, թե մենք գնում ենք կամ պատրաստվում ենք դրան։ Հայաստանում ներքաղաքական պայքարը ոչինչ ավելի, անգամ որակի և բովանդակության աճ այդ պայքարը չունի, այսինքն ակնհայտ է, որ մենք առնվազն ժամանակ ենք կորցնում։ Սրան զուգահեռ առկա է նաև տնտեսական պատերազմի աշխարհաքաղաքական համատեքստը։ Այդ իմաստով հատկանշական է, որ Բաքուն գործակցում է Թուրքիայի հետ։ Բանն այն է, որ առաջին տնտեսական պատերազմում Հայաստանի պարտությունը նաև Ռուսաստանի տնտեսական պարտություններ, թեև ավելի ճիշտ կլինի ասել, որ Մոսկվան հրաժարվեց մասնակցել առաջին տնտեսական պատերազմին, կհրաժարվի նաև երկրորդին մասնակցելուց, թե Թուրքիայի հանգամանքը կխթանի, որ Մոսկվան իր հերթին մտածի Արցախում ոչ միայն ռազմական ներկայությամբ բավարարվելու, այլ նաև տնտեսական մրցակցության մեջ մտնելու մասին։ Ամենածանր հարցը՝ ինչ անել, եթե հույսը Պուտինն է։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Լավրովը հայտարարել է, թե Ռուսաստանը չի տեսնում ռազմագերիների փոխանակման հարցի դիտավորյալ ձգձգում։ Պարզապես պետք է տվյալների լիակատար ամբողջություն ու ճշգրտություն։ Ռազմագերիների հարցը Հայաստանում հասկանալիորեն դարձել է բավականին հուզական և լայն քննարկումների առարկա։ Այլ կերպ լինել չէր կարող և չպետք է լինի։ Խոսքը մեր տղաների ողջ առողջ վերադարձը օր առաջ ապահովելու մասին է։ Հայաստանի մշակույթի և արվեստի գործիչների խումբը, որ փորձում է առաջնորդել ռազմագերիների և անհետ կորած զինծառայողների և քաղաքացիական անձանց պահանջը, դեկտեմբերի 1-ին նամակ է հանձնել ԱՄՆ դեսպանատուն։ Խումբը նամակ էր հանձնել Ֆրանսիայի դեսպանատուն, դրանից առաջ էլ ՌԴ-ի։ Ինչպես հայտարարել էր Հրանտ Թոխատյանը, նամակներ են հանձնել Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանատներ, որոնցն է Արցախյան հարցով զբաղվելու մանդատը։ Թեման ամենացավալ լիներից է, որի առնչությամբ մեկնաբանությունը բացարձակապես ավելորդ է։ Պետք է գործադրել բոլոր ջանքերը անխտիր, որպեսզի թեկուզ մեկ քայլ մոտեցնել լուծումն ու գերիների վերադարձը, մեկ ավելի տեղեկություն ստանալ անհետ կորածների վերաբերյալ։ Միևնույն ժամանակ անկասկած է նաև, ուզենք թե ոչ, մարդասիրական այդ հարցը իր նշանակությամբ և գործածությամբ քաղաքական է, ու թեև մտավորականները հայտարարում են, որ իրենք չեն զբաղվում քաղաքականությամբ ու իհարկե ճիշտ են անում։ Միևնույն է, ովքեր կոչված են գերիների հարցով զբաղվելու, նրանք են զբաղվում քաղաքականությամբ, անգամ աշխարհաքաղաքականությամբ։ Նույն Մինսկի խմբի համանախագահությունը քաղաքական, աշխարհաքաղաքական, ոչ թե մարդասիրական ձևաչափ է։ Ըստ այդմ, այստեղ ֆորմալություններից դուրս կա թերևս իրական քաղաքականության և շահերի խնդիրը, և այդտեղ պետք է ուշադրության արժանացնել թերևս երկու էական հանգամանք. ցավալի ու զգայական գերխնդիր այդ հարցի առնչությամբ, թե մտավորականների առաջնորդած գործընթացում, թե ընդհանրապես Հայաստանում բավականին նկատելի է ընդհուպ քաղաքական խմբերի մակարդակով ձևավորված որոշակի համոզում կամ կարծիք, որ հարցը կլուծի միայն Պուտինը կամ հույսը Պուտինն է։ Ընդ որում, դա փաստի արձանագրում է ոչ թե գնահատական, որովհետև ստեղծված իրողությունների բովում գուցե այդ սպասումը կամ հույսը միանգամայն օբյեկտիվ է, հաշվի առնելով նոյեմբերի 9-ից հետո Արցախյան իրավիճակում ՌԴ գերիշխող դերը։ Մյուս կողմից անշուշտ առաջանում է քաղաքականության խնդիրը, Պուտինը զբաղվում է քաղաքականությամբ, և դա նույնքան և գուցե ավելի օբյեկտիվ է։ Ըստ այդմ, նաև ռազմագերիների հարցով զբաղվելու է այնքան, որքան կբխի քաղաքական անհրաժեշտությունից, թե որքան կբխի սա արդեն իր հերթին կախված է մի շարք հանգամանքներից, թե Հայաստանի ներսի, թե Հայաստանը շրջապատող։ Մյուս ուշադրության արժանի կետը թերևս այն է, որ խնդրի քաղաքական համատեքստի առումով անիմաստ է նամակներ հանձնել այլ երկրների, թեկուզ Մինսկի խմբի համանախագահ այլ կառույցների։ Միևնույն է, ամեն ինչ որոշելու է քաղաքականությունը, իսկ այդ իմաստով, եթե չթաքցվող հույսը մեկն է, ով էլ այն լինի, մյուսները քաղաքականության մեջ ուշադրության են արժանացնելու քո խնդրին, եթե այն կարողանա ստեղավորել ոչ միայն մարդասիրության, այլև քաղաքական շահի ու տրամաբանության շրջանակում։ Ով բանիվ, երբ նամակ է տարվում մի տեղ, բայց չի թաքցվում, որ հույսը բոլորովին այլ տեղում է, դիցուք Կրեմլում, ապա այլ տեղում, եթե չասեն էլ, ապա պետք է մտածեն, դե թող Կրեմն էլ լուծի ձեր հարցը։ Նեղանալ իհարկե կարելի է, բայց միթե իմաստ ունի, առավելևս 44-օրյա պատերազմի միջազգային դասերի ֆոնին։ Ընդ որում, Կրեմլը գուցե արդարացնի հույսը, գուցե ոչ, բարդ է ասել, բայց եթե մեր խնդրի վերաբերյալ ասում ենք բոլորին, ապա թերևս պետք է զարծ մնալ մեկի հանդեպ ունեցած
առանձնահատուկ հույսի մասին խոսելիս։ Իսկ եթե զերծ չենք մնում, ապա պետք է զբաղվել այդ մեկի հետ և պահանջել նրանից։ Այլապես ստացվում է, որ մեկի հանդեպ հույս ենք տածում, բայց մեղադրական պատասխանատվության տակ դնում բոլորին, այն դեպքում, երբ հարցը իրապես այդ մեկի տիրույթում է։ Հայաստանի միջուկային զենքի իրավունքը ԱՄՆ ընտրված նախագահ Ջո Բայդենը, որը հունվարի 25-ին կստանձնի պաշտոնը, հայտնել է Իրանի հետ միջուկային գործարքին վերադառնալու մտադրություն։ Բայդենն Օբամայի նախագահության շրջանի փոխնախագահն էր, երբ Վաշինգտոնն Իրանի հետ կնքեց հայտնի պայմանավորվածությունն ու թույլատրեց պատժամիջոցները։ Թրամփը հրաժարվեց համաձայնագրից, խստացրեց պատժամիջոցները, ասելով, թե համաձայնագիրը չէր արտացոլում ԱՄՆ շահը։ Ջո Բայդենը կարծում է, որ Իրանի միջուկային սպառազինության տեր դառնալու պարագայում միջուկային զենքի կձգտեն ռեգիոնալ այլ երկրներ։ Ըստ նրա կստեղծվի իրավիճակ, երբ միջուկային զենքի կձգտեն Սաուդյան Արաբիան, Թուրքիան, Եգիպտոսն ու այլ երկրներ։ Այլ կերպ ասած, Բայդենը ակնարկում է, որ Իրանի միջուկային սպառազինության դեպքում այդ երկրները կստանան այդպիսի սպառազինություն ունենալու լեգիտիմ իրավունք։ Չի բացառվում, որ Սպիտակ տան մոտ ապագայի ղեկավարը ակնարկում է Թեհրանին, որ արժե գնալ պայմանավորված Այլապես Իրանը կարող է ստանալ միջուկային զինանոցով ոչ բարեկամ երկրների ամբողջություն։ Իհարկե, այստեղ հարց է, թե ինչ տարբերություն Թեհրանի համար։ Միայն Իսրայելն է ռեգիոնում միջուկային զինանոցի տեր, թե մի շարք այլ երկրներ էլ, եթե սպառնալիք արդեն կա։ Բոլոր դեպքերում Բայդենը կապում է Իրանի միջուկային զենքն ու ռեգիոնալ այլ երկրների լեգիտիմ իրավունքը։ Այստեղ հատկանշական է մեկ այլ հանգամանք. ԱՄՆ նորընտիր նախագահը չի խոսում Հայաստանի մասին, սակայն եթե օրինակ Թուրքիան դառնում է միջուկային տերություն, ապա Հայաստանը առավել քան հարկադրված է ունենալ համարժեք, ասել է, թե միջուկային պաշտպանություն, այսինքն Թուրքիայի ձգտումը միանգամայն լեգիտիմացնելու է միջուկային զենք ունենալու Հայաստանի իրավունքն ու անհրաժեշտությունը։ Գործնականում արդեն իսկ Արցախի դեմ պատերազմն այդ իրավունքի լեգիտիմացման հիմք է, հաշվի առնելով, որ ընդհանում էր էթնիկ բնաջնջման տրամաբանությամբ։ Հայաստանը պետք է երաշխիքներ ապահովի իր էքզիստենցիալ անվտանգության համար։